Իսկ դու արդեն որոշել ես, թե որ երկրներ պիտի այցելես 2025 թվականին։ Եթե դու էլ ես հոգնել օրեր շարունակ հարցումների անպատասխան մնալուց, դիմիր Travel with N տուրիստական գործակալություն, սպասեցնել չեն տա, անմիջապես կստանաս լավագույն առաջարկները, տուրփաթեթներ, ավիատոմսեր, հյուրանոցների լայն ընտրանի, էքսկուրսիաներ, սոցփաթեթի սպասարկում եւ ամենակարևորը՝ 24/7 ձևաչափով բարեհամբույր սպասարկում։ Travel with N 095 89 20 48 Արև ձեզ հարգելի հեռուստատողներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մեթերում, այս պայն ես զրուցել եմ Հայաքվե նախաձեռնության ներկայացուցիչ Ատոմ Մխիթարյանի հետ, շնորհակալ եմ պարոն Մխիթարյան հրավերն ընդունելու համար։ Եկեղեցու շուրջ այս հակաօրինական եւ հակաեկեղեցական արշավը շարունակվում է Փաշինյանի կողմից, բայց ցավալիորեն այսօր նաև պետք է արձանագրել, որ եկեղեցու որոշ ներկայացուցիչներ այնուամենայնիվ միացել են Փաշինյանի այս գործողություններին, ինչ կարող է սա նշանակել, նաև Փաշինյանը հայտարարել է, որ պատրաստ է նրանց հանդիպել, կարծեք թե արդեն սցենար կա պլանավորված եւ միայն մեզ հերթով հրամցնում են ինչ է տեղ ունենալու խնդրեմ։ Այո, իմ կարծիքով էլ այդպիսի սցենար կա նախապես նախապատրաստած, ընդ որում եկեղեցու ներսից որոշ ժամանակ առ ժամանակ արտահոսք է տեղի ունենում տեղեկատվության, որը մեզ հասնում է տարբեր ալիքներով, եկեղեցու մերձավոր շրջանակներից, կառավարության մերձավոր շրջանակներից եւ դրանք շատ ժամանակ համընկնում են։ Դա նշանակում է, որ որոշակի պայմանավորվածություններ գուցե արդեն կա եւ գուցե որոշումն էլ կա, թե ինչպիսին պիտի լինի, բայց մյուս կողմից էլ պետք է հաշվի առնել, որ հարցումները եւ ընդհանրապես ժողովրդի տրամադրվածությունը այն է, որ եկեղեցու վարկանիշը շուրջ 2-2.5 անգամ ավելի բարձր է, քան կառավարության վարկանիշը այս պահի դրությամբ։ Դա նշանակում է այնքան հեշտ չի, որ կառավարությունը կամ կառավարության այդ աթոռները զբաղեցնողները կարող են էական եւ միանգամից ազդեցություն ունենալ։ Տեսեք, մենք այդ արշավի սկիզբը գրանցեցինք, եթե չեմ սխալվում, մայիսի վերջին։ Եվ հիմա անցել է արդեն 5 ամիս եւ շոշափելի, եթե ասենք արդյունքներ կա այդ ուղղությամբ, չէ, բայց մյուս կողմից էլ սա դարձել է ըստ էության հասարակական քննարկումների շատ կարևոր թեմա, օրակարգային թեմա եւ պահում են այդ օրակարգում այդ թեման։ Տեսեք, եկան վաղաշաբաթի ընտրությունները, թեման արդիական էր։ Հիմա ընտրությունները ավարտվեցին, ավելի սրվեց թեման։ Եվ ամեն դեպքում այո, այդ կազմակերպված արշավը, ընդ որում պետք է ասել, որ գիտեք, այնպես չի, որ այդ արշավը ինչ որ մի տեղից կամ մի հոգու կողմից է նախապատրաստված, ամենայն հավանականությամբ դա հիմա շատ են, չէ, սիրում ասել այդպես հիբրիդային պատերազմներ, գուցե եւ այդպիսի նախապատրաստական աշխատանքներ արվել է եւ Հայաստանից դուրս, որովհետեւ մենք ուղերձներն էլ հստակ տեսնում ենք, թե որտեղից է գալիս եւ ամեն ինչ ինչից սկսվեց։ Եկեք հիշենք, որ ամեն ինչ սկսվեց ուրեմն կաթողիկոսի Բեռնում համապատասխան ելույթից, որը շատ մանրամասն ներկայացնում էր հայ ժողովրդի տեսակետը եւ հատկապես կապված Արցախի հետ, եւ դրան ի պատասխան հնչեց Կովկասի մուսուլմանների առաջնորդի ուղերձը եւ դա անմիջապես մեր իշխանությունները վերցրեցին եւ սկսեցին գործադրել։ Այսինքն այսպիսի իրավիճակ է, այսինքն սա ինչ եմ ուզում ասել, որ սա մի քանի հարթություններ ունի։ Առաջինը իհարկե այն ինչ որ երևում է, դա իբր թե հոգևորականների մեջ եւ ժողովրդի մեջ որոշակի պարակտումներն է։ Մյուսը դա իշխանություն, ընդդիմություն եւ եկեղեցի այդ եռանկյունու մեջ տեղի ունեցող իրադարձություններ են եւ ավելի բարձր մակարդակում դա աշխարհակաղակական իրադարձություններն են, որոնք սնվում են այս տեղեկատվությունից, պլյուս դրան նաեւ ազդում են այդ հարաբերությունների ձևավորման վրա։ Գիտեք, իհարկե, այսպես անուններով չեմ առանձնացնի, բայց հետաքրքիրը գիտեք որն է, որ եթե կաթողիկոսի դեմ դուրս եկած լինեին անբիծ հոգևորականներ, կարելի էր ինչ որ պահ մտածել, որ այդ մարդկանց մոտիվացիան այսպես հոգևոր դաշտում է գտնվում, փիլիսոփայական, աստվածաբանական, գաղափարական, հա, եւ այդտեղ կարելի է նաև այդ վեճի մեջ չմտնել, որովհետև այսպես եկեղեցու հայրերն են, իրենք այդ լուծումը կգտնեն, բայց առանց անուններ տալու, հա, այսօրվա այդ հրապարակված նամակում առնվազն 4-5 անունի հետ կապված, իհարկե չեմ հաստատում, որ դրանք ճիշտ են, բայց այնպիսի աղմկոտ հրապարակումներ կային, ընդ որում այս վերջին
10-15 տարում, հա, Հմ, որ ասում ես կներեք, եթե այս մարդկանցով փորձում եք ինչ-որ բան մաքրել, ընդ որում վեհապարի մասին էլ հրապարակումները հիմնականում Նիկոլա ասում է ինչ մամուլում է գրվել, հա, բայց նույն այդ մամուլում գրվածը այլ հոգևորականների մասին իրենց չի հետաքրքրում։ Դուք կարծում եք սա այդ հոգևորականների մասնակցությունը այս հակաեկեղեցական արշավին թելադրված է, ճնշված է պետության կողմից, որովհետև ես հիշեցնեմ շաբաթներ առաջ ԿՊԱ-ական պատգամավոր Լիլիթ Ստեփանյանը հայկական ժամանակի եթերում հայտարարեց, որ ազգային անվտանգության ծառայությունը հավաքել է տեղեկություններ, կոմպրոմատներ հոգևորականների դեմ եւ նրանք, ովքեր չեն ուզում խայտարակվել, պիտի միանան կառավարության նախաձեռնությանը։ Այո, գիտեք, ըստ էության ձեռագիրը, որը այսօրվա կառավարությունը աշխատում է, ճակերտներում ասենք աշխատում է, իր սեփական ժողովրդի դեմ նույնն է։ Եվ այդ ձեռագիրը հետևյալն է, մոտավորապես բանաձևել, եթե փորձենք, դա հետևյալն է։ Ուրեմն սկզբից փորձել համոզել ինչ որ բան անելու համար։ Եթե ոնց որ ալգորիթմ գրած լինի, էլի, եթե համոզելը չի ստացվում, արժի վախեցնել, շանտաժ անել, հիմա երկրորդ փուլն է, էլի, այդ եկեղեցու հետ կապված։ Երրորդ, եթե դա էլ չի ստացվում, ուղղակի բիրտ ուժով նրանց մեկուսացնել։ Ինչը արվեց օրինակ մյուս սրբազանների հետ կապված, որոնցից 3-ը այսօր ուրեմն անազատության մեջ են գտնվում։ Հիմա հաստատորեն եկեղեցու հետ հարաբերությունների մեջ էլ մենք տեսնում ենք նույն ձեռագիրը աշխատել տարբեր հարթություններով եւ փորձել սեփական քաղաքական օրակարգը թելադրել եւ դրան ծառայեցնել նաեւ տարբեր մարդկանց, որը եւ մենք հիմա ըստ էության տեսնում ենք։ Ես ասեմ, օրինակ, այն ժամանակ, երբ որ առաջին քայլերը սկսվեցին եկեղեցու վրա հարձակման, մենք կոչ արեցինք, ես ինքս օրինակ այդ օրերին Տաթևում է եւ Տաթևից կոչ արեցի, որպեսզի միանգամից բանադրանքի պետք է ենթարկել նման մարդկանց, որոնք եկեղեցու, գիտեք, այստեղ եկեք ճիշտ ասենք, էլի, այստեղ կոնկրետ մարդկանց մասին մենք չենք խոսում։ Մենք խոսում ենք արժեքային համակարգի մասին։ Մենք խոսում ենք եկեղեցու ունեցած դերի կարևորության մասին, դաստիարակության, կրթության մասին եւ վերջապես հայի կամ մեր պետականության հիմնասյուներից մեկի մասին։ Եվ վնասելով այդ հեղինակությունը, որը ունի եկեղեցին եւ դարերով պահել է այդ հեղինակությունը, մենք վնասում ենք ինքներս մեզ, մեր պետականությանը, մեր ժողովրդին լայն իմաստով։ Եվ դրա համար այդպիսի տարրերը, որոնք ներթափանցում են եկեղեցի կամ եկեղեցու մեջ գուցե կային, նրանց պետք է հեռացնել եկեղեցուց ինչքան հնարավոր է շուտ։ Եւ դրա առաջին քայլը պետք է լիներ իսկապես այն մարդուն, շատ կոնկրետ մարդու մասին ես ասում, որը սկսեց սոցիալական ցանցերում տղա չասեմ կամ մեղմ ասեմ արտահայտություններ թույլ տալ եկեղեցու հասցեին, նրան պետք էր բանադրանքի ենթարկել։ Ընդ որում նման փորձ մենք ուրեմն եկեղեցու պատմության մեջ վերջին 100 տարվա մեջ 1-2 անգամ է եղել։ Ուրեմն 19-րդ դարի վերջում էր նման բան եղել եւ այս վերջերս 2000-ականների սկզբին նույն ձեռագրով մեկը, որը Պոլսի հայ համայնքից էր, նա սկսել էր մեր պատրիարքարանի դեմ արշավ, այսպես ասած, կազմակերպել եւ եկեղեցին շատ չսպասեց։ 1-2 զգուշացումից հետո նրան բանադրանքի ենթարկեց եւ մեկուսացրեց ըստ էության, այսինքն նրա խոսքը այլևս չէր դիտարկվում որպես եկեղեցու հետևորդի խոսք։ Նույն բանը պետք էր անել Հայաստանում եւ ըստ էության հիմա էլ շատ ուշ չէ։ Պետք է նույն բանը անել եւ այդ բոլոր տարրերին, այսպես ասած, որոնք հեղինակության հետ են խաղում եկեղեցու, նրանց պետք է հեռացնել եկեղեցուց եւ նրանց որևէ իրավունք որպես եկեղեցու հետևորդներ դրանցից զրկել։ Պարոն Մխիթարյան, տեսեք, եկեղեցին ունի մի հայ առաքելական եկեղեցու հովանու ներքո գործում է Պոլսո հայոց պատրիարքությունը, որը այո, հայ առաքելական եկեղեցու մասնիկ է, բայց կառավարման իմաստով թուրքական պետության հսկողության ներքո է գտնվում եւ առանց Էրդողանի կառավարության, որ իրենց մոտ օրենքով է այդպես, առանց կառավարության այնտեղ պատրիարք չի կարող նշանակվել եւ Հայաստանից չի նշանակվում այդ պատրիարքը, չէ՞։ Եվ հիմա մամուլում համառորեն լուրեր են շրջանառվում, որ հենց Պոլսո հայոց պատրիարքին են ուզում բերել Հայաստանում որպես կաթողիկոս եւ նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս ամեն ինչը սկսվեց
այդ Կովկասի մահմեդականների վարչության ղեկավարի հայտարարությունից հետո հայրաքելակյան եկեղեցու դեմ եւ մասնավորապես կաթողիկոսի դեմ կարելի է արդյոք եզրակացնել, ենթադրել կամ վերլուծել, որ սա հենց այդ գլոբալ ծրագրի մասն է, որ քանի որ պետությունը հայտնվում է թուրքական ազդեցության ներքո, չի կարող եկեղեցին չհայտնվել այդ ազդեցության ներքո եւ հիմա եկեղեցին դնում են այդ ազդեցության տակ եւ ըստ էության ազատում են, ուզում են ներողություն, ազատել կաթողիկոսական գահը, որպեսզի այդ գահին եւս նստեցնեն մարդու, որը Թուրքիայի սրտով պիտի լինի կամ գոնե իրենց տրամաբանության շրջանակում։ Լրիվ տրամաբանական է այդ մտքերի հաջորդականությունը եւ մենք հիմա խոսում ենք իսկապես այդ երրորդ աշխարհաքաղաքական մակարդակի մասին, որովհետեւ եկեղեցին ուզի թե չուզի դարեր շարունակ եղել է հենց առանցքում հայկական պետականության։ Հիմա ինչ է տեղի ունեցել։ Տեղի ունեցել հետեւյալը. Թուրքիայի անմիջական ազդեցությամբ եւ Ադրբեջանի գործուն ջանքերի շնորհիվ Հայաստանի կառավարությունը դարձել է ադրբեջանա-թուրքամետ եւ դա ակնհայտ է։ Այսինքն բոլոր այն նարատիվները, որոնք թելադրվում են Թուրքիայի կողմից Ադրբեջանի միջոցով գալիս են Հայաստան եւ դրանք կառավարության լեգիտիմության շնորհիվ, ճակերտներում եմ դա ասում, ուղղակի գործադրվում են Հայաստանում։ Դրան ով է ընդդիմանում։ Դրան առաջին ընդդիմացողը կարող է լինել հենց ազգը, ամբողջ ժողովուրդը, որը Հայաստանում կա եւ երկրորդ բանը, այստեղ մինչև այդտեղ հասնել, ասենք, որ մենք ունեինք նաև Սփյուռք։ Ունեինք, ասում են, որովհետև իրականում Սփյուռքի ազդեցությունը հիմա Հայաստանում շատ թույլ է զգացվում։ Եվ ինչպես դասականներ ասում, Հայաստանը մի բան է իր 3 միլիոն բնակչով եւ լրիվ ուրիշ բան է, երբ որ մենք ի նկատի ունենք նրա շարունակությունը Սփյուռքը տարբեր երկրներում։ Երկրորդ քայլը ինչ որ արվեց, դա այն էր, որ սեփ խրվի Հայաստանի եւ Սփյուռքի միջև։ Վերջերս մենք հայակվեով ուրեմն ճանաչողական եւ այցելություն ունեցանք եվրոպական տարբեր երկրներ, հանդիպումներ Եվրոպարլամենտի падգամավորների հետ, որպեսզի ներկայացնենք Հայաստանում ժողովրդավարության վիճակը, մակարդակը, մնացած բաները եւ հանդիպումներ ունեցանք զուգահեռ նաեւ հայկական համայնքի ներկայացուցիչների հետ։ Մարդիկ ինչ էին ասում, խուսափում են Հայաստանի իշխանություններին քննադատել, որովհետեւ ապրեք, որովհետեւ նրանցից շատերը դա արել էին։ Օրինակ մեկը հարվածել էր Նիկոլին, երբ որ նա Բրյուսելում էր եղել եւ ամբողջ նրա ընտանիքով արգելվել էր Հայաստան մուտքը։ Մյուսները վախենում են դա անել, որովհետեւ կարգելվի նրանց մուտքը Հայաստան, իսկ նրանք բոլորս գիտենք ունեն հարազատներ, բարեկամներ, ընկերներ, որոնք հիմնականում Հայաստանում են։ Այսինքն այս ձևի սեպ է խրվում նաեւ Հայաստանի եւ Սփյուռքի միջև, ինչը որ Թուրքիայի ցանկությունն էր, չէ՞։ Այն ժամանակ, երբ որ խոսում էինք հայ-թուրքական հարաբերությունների բարելավման մասին, միշտ Թուրքիան այդ հաստը դնում էր։ Մեղմ ասել ցանկությունը։ Թուրքիան ռազմավարական ծրագիր է ունեցել այդ իմաստով, իրենց պետական 12 թվականին, եթե չեմ սխալվում, իրենք ընդունել են փաստաթուղթ, գաղտնի փաստաթուղթ էր, բայց դա մամուլում էր հայտնվել, կարծեմ իրենց պետական կայքերից մեկում խափանում էր եղել եւ բավական տեղեկություններ հայտնվել էին այսպես բաց հասանելիության, որ իրենց գերխնդիրն է հայկական Սփյուռքը եւ հայկական եկեղեցին, քելական եկեղեցին, որ պիտի թիրախում լինի, որտեվ իրենց հիմնավորումը հետեւյալն էր, այս Սփյուռքը եւ հայկական հայ եկեղեցին, որ խանգարում են իրենց մարսել ցեղասպանության իրողությունը, ցեղասպանությունը այսպես ջրել։ Այո։ Եվ հիմա փաստորեն երրորդ քայլին ենք մենք ականատես լինում, քանի որ առաջինը շատ հեշտությամբ կարողացել են անել, այսպես ասած հեղափոխության միջոցով, երկրորդը արդեն իշխանությունների ձեռքով արդեն արվել է եւ դա շարունակվում է, շատ հերվածել է Սփյուռքը Հայաստանից եւ հիմա երրորդ միակ, այսպես ասած Թուրքիայի կողմից, եթե նայենք, խոչընդոտող կառույցը, որը կարող է խոչընդոտ հանդիսանալ Հայաստանի լրիվ կլանման համար, դա եկեղեցին է, որը դարեր շարունակ եղել է առանց պետականության նույնիսկ Հայաստանի կամ ինքնության ամենակարևոր առանցքը, որի շուրջն է կառուցվել նաև մեր ինքնությունը, մեր աշխարհայացքը եւ այլն։ Եվ հիմա փաստորեն իսկ դա ինչպես պետք է անել, ասենք միայն կաթողիկոսի փոփոխությամբ կամ չգիտեմ 1-2 գուցե վանական համալիրի կամ եկեղեցու գրավմամբ չես կարող այդ ամբողջը անել։ Դու պիտի այդ ամբողջ բրգաձև կառուցվածքի վերևում ունենաս մարդ, ինչպիսին հիմա նրանք ունեն Հայաստանի կառավարության վերևում։ Նույն ձևի եւ այո, ամենայն հավանականությամբ փորձ կարվի
այդ ձևով փոխել եւ միանգամից նաեւ դա նշանակում է հնազանդեցնել ողջ ժողովրդին պետությանը։ Գիտեք, մարդկանց, որ ասում ենք, ասենք թուրքացում, թուրքական վիլայետ, չէ, այդպիսի արտահայտություններ շատ են օգտագործում, մարդիկ մտածում են, դե լավ, այդպիսի բան չի Այս կարող։ ժամանակներն անցել Այո, են։ այդպիսի բան չի կարող լինել, բայց հիմա փաստերով եթե նայում ենք, դա հո չենք ասում իրականում այդպիսի, բայց իրականում դա կունենանք վերջին հաշվով, եթե այս զիջմանն էլ գնանք, կունենանք Հայաստանի Հանրապետություն, որը այո ճանաչված է, ՄԱԿ-ի անդամ է եւ այլն, բայց նա ըստ էության ստորադասված կլինի Թուրքիային, Ադրբեջանի միջոցով ամենայն հավանականությամբ, եւ այստեղ ըստ էության դու որևէ բան չես կարող անել, որը քո ազգային ինքնությունից է բխում, որը քո լեզվից է բխում, քո մշակույթից է բխում եւ կամաց-կամաց նաեւ այդ շերտն էլ ուրեմն կծածկեն եւ կվերջանա։ Ես ինքս կրթության ոլորտում եմ արդեն տասնյակ տարիներ եւ այնտեղ նույն բանը մենք տեսնում ենք նաեւ, այս էլ մյուս շերտն է այդ ապազգայնացման կամ ապազգային քաղաքականության, որտեղ դասագրքերում ինչը որ ազգային կարևոր արժեքներ են, այդ արժեքները կամաց-կամաց դուրս են մղվում։ Ես լսում էի կրթության նախարարի պաշտոնը զբաղեցնողին, ով ասում էր, որ կրթությունը եւս պիտի նպաստի խաղաղությանը։ Գիտեք, այլ իրավիճակ կլիներ, եթե Հայաստանն ու Ադրբեջանը, այսպես փոխհամաձայնեցված, ասեն մեր կրթական համակարգից հանենք դետալներ, որոնք միմյանց նկատմամբ ատելություն կսերման, ասենք ադրբեջանցիները դադարեն հայերի հետ կապված այսպես լեգենդներ հյուսել, հա, որ հայերը, չգիտեմ, մարդ են կերել, ադրբեջանցիներին ցեղասպանել։ Մենք էլ երևի թե մի փոքր ավելի պակաս ուշադրություն դարձնենք ադրբեջանց, բայց կներեք, ադրբեջանցիները շարունակում են այդ հակահայկական քարոզը։ Վերջերս հրապարակվեց տեսանյութ, որտեղ մանկապարտեզում երեխաներին սովորեցնում են ինչպես նվաստացնել հայ զինվորներին։ Այսինքն սա էլ հո հիմա է տեղի ունենում Ադրբեջանում, խաղաղությանը բոլորս էլ կողմ ենք, բայց այդ մարդիկ չեն ուզում խաղաղություն եւ իրենց կրթական համակարգը դա չի ուզում։ Մյուս կողմից ինչի է ուզում գալ, պարոն Մխիթարյան, ինչ անել այս հարցին փորձենք պատասխանել, ինչու, որովհետեւ այսօր հրապարակված եկեղեցականների անվան հետ առնվազն մի 5-6 հոգու հետ, հա, բավական մութ պատմություններ են կապված։ Բայց տեսեք, մենք մշտապես հետ ենք մնացել այդ թեմաներին անդրադառնալու, հատկապես այս կառավարության արշավանքից հետո համարելով, որ չպետք է վնասել եկեղեցուն, թողնենք, որ եկեղեցին ինքն իր մեջ այդ խնդիրները որոշի, պարզ է, որ կան խնդիրներ, որ պիտի լուծվեն, բայց հիմա երբ այս մարդիկ, որոնք ոչ այդքան էլ մաքուր կենսագրություն ունեն, աստորեն միացել են կառավարությանը եւ հարձակվել են եկեղեցու վրա, ինչ պիտի անել, պիտի խոսել այդ մարդկանց սխալների մասին, այլևս չհամարել, որ նրանց մասին խոսելով եկեղեցուն ենք հարվածում, ինչ անել, խնդրեմ։ Այո, դա մի կողմից էլ լավ է, որ հենց այդպիսի համբավ ունեցող մարդիկ եկեղեցականներ են, ըստ էության եկեղեցուն դեմ դուրս գալիս, որովհետև մարդկանց աչքերում արդեն ակնհայտ երևում է, թե ովքեր են, որ ուզում են եկեղեցին կազմաքանդել, թուլացնել, դնել օտար իշխանությունների տիրապետության տակ եւ ովքեր ում են ծառայում։ Այսինքն սա մյուս կողմից էլ լավ է այն առումով, որ ես հավատում եմ, որ եկեղեցին հաղթող է դուրս գալու եւ նման տարրերը հեշտությամբ ուղղակի դուրս են մղվելու եկեղեցուց։ Ես եթե լինեի ինչ կարող էի անել, էլի, այն մոտավորապես քիչ առաջ ասածս պետք է բանադրանքի ենթարկել եւ բոլոր այդ մարդկանց, որոնք դուրս են գալիս այդ արժեքային համակարգի դեմ, որպեսզի խաթարեն, խեղաթյուրեն, փոխեն, ծառայեցնեն օտար նպատակների, նրանց պետք է դուրս մղել, որովհետեւ դրանով մենք նաեւ գիտեք, հենց այնպես չեմ ես ասում, դրանով մենք նաև դաստիարակություն եւ օրինակ ենք ցույց տալու հաջորդ սերունդին, որովհետեւ եթե մենք ընկրկենք, թույլ լինենք եւ տեսնենք, որ ինչպես է քանդվում, կազմաքանդվում հայ առաքելական եկեղեցին, դրանով մենք ուղղակի խրախուսելու ենք, որպեսզի հաջորդ եկող սերունդը ոչ մի արժեքի էլ չհավատա։ Իսկ դա ամենամեծ հարվածը մենք կանենք մեր ազգային ինքնությանը։ Մենք չենք ունենա ուղղակի ազգային պետություն։ Չեմ ասում նորից, որ պետություն չի լինի։ Կլինի, բայց դա ում պետք կլինի։ Արդյոք դա կլինի այն պետությունը, որը մենք ուզում ենք, որը ուներ Արարատը որպես սիմվոլ, էլի անցյալով պիտի խոսենք, որտեղ գիտեք, հիմա արդեն դրա դեմ մեծ քարոզչություն է տարվում։ Մեր ազգային ավանդույթները, արժեքները, կրթական համակարգը, մշակույթը, գործիչները, գիտնականները եւ այլն,
բոլորը արժեքներ են։ Մենք կամաց դրանք դուրս ենք մղելու եւ դառնալու ենք մի ամորֆ, այսպես ասած, քաղաքացիների ինչ որ պետություն, որը շատ հեռու կլինի իր ազգային արժեքներից, այդ թվում նաև եկեղեցուց։ Ուրեմն նրանց պետք է բոլորին դուրս բերել եկեղեցուց, այն մարդիկ, որոնք դուրս են եկել, եւ ես գիտեմ, որ ընդամենը 3, եթե չեմ սխալվում, որոշում կայացվեց եւ այն եկեղեցականները, որոնք պատարակի ժամանակ օրինակ չէին հիշատակում կաթողիկոսին կամ թեմակալ առաջնորդին, նրանց սպառնալու է որոշակի սանկցիաներ, այսպես ասենք, մեր բառապաշարով։ Նույնը պետք է անել այդ մոլորյալների հետ, եւ իսկ այն քաղաքացիական անձինք, որոնք քաղաքական նաև ազդեցություն ունեն, նրանց պետք է եկեղեցուց հեռացնել եւ բոլորին ասել, որ նրանք որևէ կապ չունեն եկեղեցու հետ։ Նորից կոչ եմ անում բանադրանքի ենթարկել թիվ 1-ին եւ նրան սատարողներին։ Փաշինյանը ակնհայտ է, որ սա անում է ընտրությունների գնալու համար նաև, բացի նրանց ինչ գլոբալ օրակարգ է սպասարկում, բայց հիմա արդեն դարձել է կարծեք թե քարոզչության մի մաս, որ եթե հաղթենք եկեղեցուն, կհաղթենք նաև ընտրություններում։ Սրան ինչպես պիտի մոտենան քաղաքական ուժերը, արդեն լավ եկեղեցուց դուրս, քաղաքական ուժերը, որոնք ազգային օրակարգով են առաջնորդվում։ Ես մի բան եմ արձանագրում, չգիտեմ, գուցե սխալ եմ, գուցե մի փոքր գույները խտացնում եմ, քաղաքական ուժերն էլ կարծեք թե չգիտեն ինչ անեն։ Որովհետև այո, խոսք կա, ասվում է, լավ վերլուծվում է, շատ լավ տեսնում են, թե ինչ է տեղի ունենում, բայց գործողության մակարդակում ոչինչ չի արվում, այսինքն չկա գործողություն։ Փոխարենը իշխանությունը անընդհատ ինչ որ նոր գործողություններ է անում, նոր քայլեր է իրագործում։ Ինչու հավաքական իմաստով ընդդիմությունը բոլորը դիմադիր ուժերի մասին է խոսքը, գործնական ոչինչ չեն կարողանում անել։ Գիտեք, ըստ էության այնպիսի իրավիճակ է ստեղծվել հիմա Հայաստանում, որ քաղաքական ուժերը մղվում են իշխանությունների թելադրանքով պաշտպանելու եկեղեցուն։ Եվ դրանով ըստ էության ընկնում են այն որոգայթը, որը կոչվում է գնալ ինչ որ մեկի թելադրած օրակարգի հետևից, որը բնավ ձեռնտու չի, եթե լայն իմաստով նայենք Հայաստանում ընդդիմությանը, որովհետև դու այդպես էլ կշարունակես մնալ ընդդիմություն, եթե դու սեփական օրակարգը չունենաս, եթե դու չլինես թելադրողը օրակարգային հարցերին։ Իսկապես դժվար է, որովհետև այստեղ նաև ռեսուրսների խնդիր է։ Տեսեք, սրանից քանի օր առաջ 7000 հոգու բռնի ուժով տարել էին մարզահամերգային համալիր եւ կազմակերպում էին ինչ որ բան։ Սա ըստ էության ուժի ցուցադրություններ, եթե կողքից ես նայում։ Բայց եթե դու ներսից ես նայում, պարզվում է, որ այնտեղ օրինակ եղել են աշակերտներ, որոնք ըստ էության իրավունք չունեն այդպիսի պետական ծառայողների, եթե չեմ սխալվում, ինչ որ համագումար էր, համաժողով էր։ Դպրոցական երեխեքին ինչի համար եք տալիս, տանում ուրեմն բռնի ուժով, իսկապես, որովհետև այնպես չի, որ մյուսներն էլ իրենց կամքով են գնում։ Ուրեմն բաները, պետական ծառայողները, գիտական աշխատողներ, մեր գիտությունների ազգային ակադեմիայից յուրաքանչյուր ինստիտուտից պարտադիր 2-3 հոգի պիտի գնային, ներկայանային, որ գնացել են, ներկաստանային, նստեին ավտոբուս եւ ավտոբուսներով նրանց ուրեմն տեղափոխում էին այնտեղ։ Այս ամբողջը ինչի մասին է խոսում, որ ընդդիմությունը, ձեր հարցին եմ ուզում գալ, ընդդիմությունը ըստ էության սրան հակադրելու պիտի ունենա հստակ ձևակերպված օրակարգ։ Ընդդիմությունը պետք է ձևավորի համապատասխան մեխանիզմներ, այդ թվում եկեղեցու պաշտպանության համատեղ գործունեության մեխանիզմներ, այդ թվում միջազգային հաղորդակցության, որովհետև եթե դրսից ես նայում, երևում է իբր թե Հայաստանում ամեն ինչ շատ լավ է, մնացել էր այդ եկեղեցու հարցերը լուծել, հիմա ամեն ինչը թողել ենք, կառավարության գործը, նախարարությունների աշխատանքը զբաղվում ենք եկեղեցու հարցերով, որովհետև այնտեղ գիտես ինչ որ դեմոկրատական բաներ չկա, չնայած ամենադեմոկրատական կառույցը նույնիսկ եկեղեցիների մեջ հայ առաքելական եկեղեցին է։ Ասածս ինչ է, պետք է ուրեմն աշխատել տարբեր ուղղություններով եւ համախմբված, օրակարգի իրար հետ համապատասխանեցրած, դա կլինի եկեղեցու պաշտպանությունը, Հայաստանում դեմոկրատիայի պաշտպանությունը, Հայաստանում երբեք այդքան քաղաքական բանտարկյալ չի եղել, ինչքան այսօր է։ Եվ դա խոսում է արդեն բռնատիրության մասին եւ ոչ թե ժողովրդավարության մասին։ Եվ այդ մասին պետք է բարձրաձայնել եւ միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել։ Եվ լայն համագործակցություն Հայաստանում, կոնսոլիդացիա,
այդ արժեքային մեր համակարգը պահելու, պաշտպանելու համար։ Հիմա հնարավոր է հատկապես հաշվի առնելով, որ նախընտրական տարի եւ ամեն կուսակցություն քաղաքական միավոր մտածում է ինչպես մասնակցել ընտրություններին։ Գիտեք, ես կարծում եմ, որ այո, մանավանդ որ բոլոր կուսակցությունները այնպես չի, օրինակ նախորդ ընտրությունների նման բոլորը մտածում էին, հեսա իշխանությունը կփոխվի եւ ով է լինելու իշխանությունը, լավ կլինի մենք առանձին մասնակցենք ընտրություններին, շատ տեղեր ունենանք եւ այդ իշխանությունը մենք կազմենք կամ առանցքում մենք լինենք։ Հիմա իմ շատ ընկերներ, ծանոթներ, որոնք տարբեր քաղաքական ուժերում որոշումների կայացման մասնակիցներ են, նրանք բոլորը մտածում են, որ բոլորի առաջի եւ կարևոր քայլը պիտի լինի նախ իշխանության փոփոխությունը։ Եվ դրանից հետո նոր մենք իրար մեջ կկարողանանք որոշել, օրինակ, չգիտեմ, դեմոկրատական եւ սոցիալիստական ուղով պետք է գնա Հայաստանը, ազատ տնտեսական հարաբերությունները պետքա խրախուսվեն, չգիտեմ, օրինակ, աճ պահպանողականությունը պետքա գերիշխի թե ինչ, որովհետեւ հիմա այդ հարցերը երկրորդական են արդեն։ Մենք պայքարում ենք մեր արժեքային համակարգի, մեր ազգային ինքնության, մեր պետականության չկորստի համար։ Սա է մեր առաջին խնդիրը եւ ասեմ նորից, որ գիտակցությունը բոլորի մոտ, ասեմ գրեթե բոլորի մոտ կա։ Հա, ընդ որում պետք է նկատել ձեր ասածը հայկական սոցիալիզմի, չգիտեմ, դեմոկրատիայի ազգայինի ճանապարհով գնալու համար պետք է ազատվել այս իշխանություններից, որովհետև հակառակ պարագայում այդ հայկականը դուրս է գալ դառնալ թուրքական սոցիալիզմ, չգիտեմ, թուրքական դեմոկրատիա։ Հիմա իրականում մարդիկ շատերը այսպես գուցե համարանքով վերաբերվեն այս խոսքին, որ մենք անդադ Թուրքիայի անունն ենք տալիս, բայց չեն Հայաստանը լավագույն դեպքում ընդ որում կարող է դառնալ թուրքական վիլայետ այս իշխանության օրոք։ Մենք կարող ենք ընդհանրապես դառնալ ադրբեջանական բազա են ասում, չէ, մարզ ենք դառնալ, որովհետև Ադրբեջանը ինքը արդեն բավական ազդեցություն ունի Հայաստանի վրա։ Մեզ այս իշխանություններին ստիպում է սահմանադրության փոփոխության արտադրածը խոստում տալ, հրաժարվել տարածքներից, ճանապարհ տալ իրենց ուզած ձևով, հա։ Այնպես որ թուրքականը մի տեսակ շատ եվրոպական է թվալու մեզ, եթե այսպես գնա։ Ցավոք սրտի, այո, հասել ենք այդտեղ եւ ինչպիսի էլի Ադրբեջան եւ Թուրքիա, այնպես չի որ նորից եմ ասում, մեզ լսողները հանկարծ չմտածեն, թե մենք ազգի նկատմամբ ինչ որ բան ենք ասում, մենք պետության, իշխանության, կառուցվածքի եւ համակարգի մասին ենք ավելի շատ խոսում։ Այնպես չի որ ադրբեջանցիները բոլորը վատն են կամ թուրքերը կամ մենք էլ շատերը, այո, կամ ռուսները, որովհետեւ շատերը միանգամից կմտածեն բա ռուսները, բա Ռուսաստանը։ Մենք դրա մասին չենք խոսում։ Մենք խոսում ենք ազգային պետություն ունենալու սեփական ճակատագիրը սեփական ուրեմն ուժերով որոշելու մասին, միայն այդքանի մասին։ Այլապես, եթե ինքնությունը կորցես, դա էլ է ձև։ Դա էլ է ձև եւ կարելի է այդ ուղղությամբ գնալ։ Արդյոք մենք ուզում ենք կամ մեծամասնությունը ուզում է այդ ուղով գնալ։ Եթե ուզում են այդ ուղով գնալ, այո, մեզ եկեղեցի էլ պետք չի։ Հիմա ինչ պետք է որ եկեղեցի ունենանք, կարելի է նաեւ չգիտեմ, աթեիստ լինել, չգիտեմ։ Հատկապես որ Ադրբեջանը Էջմիածնի եւ Երևանի Ղազիաթ է հիմնել։ Այո, նրանք արդեն ունեն, ասած, այնպես որ կնշանակեն ինչ որ մոլլաների, հիմա ոչ մի բան չունեմ իսլամի։ Էլի բան չունենք ասելու, բայց ուղղակի այս ընտրությունն է մեր առջև կանգնած, էլի պահպանել մեր դարերով եկած հազարամյակների ազգային ինքնությունը, որը մենք զարգացրել ենք, հասցրել ենք մշակույթի մակարդակի, թե ուղղակի մեկ սերունդի ընթացքում ուղղակի ամեն ինչ թողել եւ դառնալ, այսպես ասած, աշխարհաքաղաքացի եւ վերջ։ Եվ Հայաստանի աշխարհի քաղաքացի, որը չկա այդ աշխարհում, որը չկա եւ բանը երկիրն էլ լինի ուղղակի քաղաքացիների, չէ, որովհետեւ ասում են դե մի այսքան ադրբեջանցի կարող է գալ բնակվել այստեղ, հետո մյուսները գուցե գան բնակվեն, ուղղակի քաղաքացիների երկիր, պետություն, դա ենք ուզում, նորից եմ ասում, ամեն ինչ տանում է դրան, էլի, հասկանում եք, եթե կրթական համակարգը մնացած ավարտ այս իշխանության կարգախոսը կարելի է վերցնել այս փողոցային մի կարգախոս կա, չէ, կարևորը դիվիժենի լինի սրանց մոտ, ինչ որ բան լինի։ Այո, ադրբեջանցիներ կգան, թուրքեր կգան, պակիստանցիներ, ես բոլոր ազգերի մեջ լավ վատ մարդիկ կան, բայց այս իշխանության համար կարևորը դիվիժենի շարժ լինի, առևտուր անեն, հիմա մարդ են ծախում թե կանաչի, դա արդեն էական չի։ Հասկանում եք, այն մարդը, որը քարոզում է, չի, հիմա կրթության տարբեր դպրոցների վրա գրել են լավ սովորիր, որ լավ ապրես այդ կարգախոսը, որը խոսում է
գիտեք, վեր արժեքները իջացնելու եւ խոսելու ստամոքսի, Ուղղակի լավ ապրելու, հա։ ուտելու, լավ ապրելու տակ իրանք հասկանում են այդպիսի բան, ասենք այսօր, չգիտեմ, ինչ կերանք, Հետաքրքիր է քաղաքական առաջնորդներից մեկը մի կարևոր դիտարկում արեց վերջերս, որ եթե մեր մոտիվացիան, մեր հասարակության մոտիվացիան դարձնում ենք միայն լավ ապրելը, ապա աշխարհի շատ երկրներում Հայաստանից լավ կարելի է ապրել։ Այդ դեպքում մարդու մոտիվացիան ո՞րն է մնալ այստեղ, այո, կոպիտ ասած, քար ու քռի մեջ տանջվել, քարից հաց քամել, նա կգնամ Ամերիկա, Ռուսաստան, Ֆրանսիա, Գերմանիա, չգիտեմ, Նիդերլանդներ, եվրոպական ցանկացած երկիր ծորենից հաց քամեն, ընդ որում հացը քամացել կտան անգամից անգամ փախստականների ճամբարում։ Այո, սա նաև այդ մոտիվացիա է, այստեղ ապրելու հիմնավորումներն են ոչնչացնում։ Ինչու ստեղ ապրել, եթե միակ գաղափարը իշխանության թեթև ձեռքով վեհ գաղափարը դարձել է լավ ապրելը, լավ կարելի է Հայաստանից դուրս ապրել։ այո, եւ այդ Ինչու մնալ քարոզը այդտեղ հաստատ զոհվել, բերելու է այո։ դրան։ Այդ քարոզը բերելու է դրան, որ այդքան էլ կարևոր չի այստեղ ապրելը, Հայաստանում ապրելը, ստեղծագործելը, սերունդ դաստիարակելը, դուք կարող եք նաև ուրիշ միտեղ գնալ եւ ապրել եւ շատ լավ ապրել, այդ քարոզը դրան է բերում եւ դա է պատճառը, որ օրինակ արցախցիներին, որոնք տեղափոխվել են հիմա Երևանում կամ մոտիկ բնակավայրերում ապրում են, նրանց նույնիսկ արգելվում է խոսելու իրենց բնակավայրերը վերադառնալու մասին։ Դա եւս այդ նույն քարոզի տրամաբանության մեջ է, հասկանում եք, դա ինչ որ հայրենիքի սահմաններ են գծում, անհասկանալի։ Սպասենք, տեսնենք ինչ զարգացում է տեղի Ես ունենա։ գիտեք ինչ էի ուզում վերջում մի բան էլ էի ուզում ավելացնել, տեսեք, օրինակ Նիկոլ Փաշինյանը մոտավորապես նույն սերունդի ներկայացուցիչ է, ինչ որ ես։ Մենք մոտավորապես նույն դասագրքերով սովորել ենք դպրոցում, ուրեմն նույն արժեքներով ստացել ենք էլի կրթական համակարգում, պետական համալսարանում մոտավորապես նույն տարիներին սովորել ենք, եւ ինչը մարդուն կարող է ստիպել, որպիսի օրինակ իմ արժեքային համակարգը այն արժեքները, որոնցով ես առաջնորդվում եմ, մնա նույնը, ինչ որ սրանից 10 տարի կամ 20 տարի առաջ էր, եւ ինչ որ մեկի մոտ այդ ամբողջը փոխվի։ Ուրեմն դա կարող է Բայց արդյոք փոխվել են։ նրա դե նա լրիվ ուրիշ արժեքներով է։ Սկզբանե հենց այդպես էլ եղել է։ Դժվար թե էլի այդ համակարգում այդպիսի բան, թե չէ ես էլ այդպես կլինեի ամենա։ Դա կարող է կամ անել ուրեմն ինչ որ միտումը, օրինակ կաշառքը, փողը, կամ վախը, կամ այդ երկուսը միասին։ Ուրեմն սրա մասին պետք է մեզ դիտողները լավ մտածեն, ուրեմն ինչն է ստիպում նրան եւ նրա շրջապատին, այնպես չի որ միանգամից սերունդը վերցեց եւ փոխվեց, էլի։ Ուրեմն կամ ինչ որ մեկը ստիպում է, կամ ինչ որ ուժ է, եւ դա հաստատ կա։ Կամ նրան խոստանում են ինչ որ բաներ, որ դրանից հետո լավ կլինի, եթե դու այդ բաները անես, չէ՞։ Եվ կամ երկուսը իրար հետ։ Եկեք այս մասին մտածենք եւ այդ ուղով չգնանք, որովհետեւ դա կարճ։ Ձեր ասացի լավագույն ապացույցը, ու լավագույն վատ իմաստով ասացա, լավագույն ապացույցը Մասացոտնի թեմի առաջնորդ Գևորգ եպիսկոպոս Սարոյանի օրինակն է։ Մարդը ընդամենը 2-3 ամիս առաջ Վեհարանի բակում ուղղակի արտասվում էր, որ ոստիկանները հարձակվել են Վեհարանի վրա եւ սրբազանների դեմ գործողություններ են անում եւ դա այս իշխանության վարկագիծը համարում էր անթույլատրելի, այսօր ինքը միացել է այդ իշխանության, այսինքն բարձ է, չէ, այստեղ այդ մարդը ոչի փոխվել։ Այո։ Մարդու համոզմունքները չեն փոխվել, ուղղակի կարող են այդ մարդուն ստիպել անել բան, որ ինքը չի ուզում։ Եվ այն վարկագիծը, որ տեսանք լրագրողներից խուսափել, ուղղակի նյարդային վիճակը ցույց էր տալիս, որ մարդը իր բնական վիճակում չէ։ Այո։ Շնորհակալ եմ, պարոն Մխիթարյան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես չեմ զրուցում եմ Ատոմ Մխիթարյանի հետ, տեսություն կհանդիպենք։